ուզում, դու ինչ ես ուզում։ Կդի ես լրատվական բաժին կպատասխանի քո հարցերի։ Դե ուրեմն խոչընդոտի։ Նայեք, իջացրու։ Ինչ ես գոռում, ինչ ես գոռում։ Լավ, գլխով տղա, ով որ ձեր շպերի բաժին հետ խոսել։ Կամերան հենց հիմա, կամերան հենց հիմա հեռացնում է։ Արա ինչ ես գռշտում այդ աղջկան։ Ոնց չտեսա։ Նկարած ա, նկարած ա, հետաքրքրական Չի խփել։ Չի խփել իրան, բայց չի խփել։ Կպարզենք, կպարզենք, ասում եմ։ Բոլոր նյութերը կնայենք, կպարզենք։ Նայեք հենց հիմա, նայեք ձեր Կպարզենք, ասում եմ։ Նայեք, ես Հասկացա։ Ազարյան, ես իմ ովը։ Կպարզենք։ Ուղարկեք, այս նյութը ուղարկեք ինձ, ինձ ուղարկեք, կպարզենք։ Գնահատական տվեք ձեր ոստիկանը Ասում եմ, լրագրողի մասնագիտական Ես մինչև չտենամ գնահատական, Նայեք։ դրա համար գոյություն ունի ծառայողական քննություն։ Ծառայողական քննության արդյունքները Մենք գնահատականը իրադրությունը դուք թողած ծառայողական քննության հետևից Ես եք ասում, գնում։ այս պահին ես չեմ կարող Ծառայողը ինձ հարվածեց։ Ուսումնասիրվի համապատասխան Ոստիկանին ոչ վայել պահվածք է Ուրեմն դրսևորել։ տեսեք, ուսումնասիրվի ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության վարչության և Եվ այդպես կշարունակի մնալ ծառայության մեջ։ Ես շատ լավ գիտեմ ինչ ա դա։ Տեղի ունեցել, դուք հղում եք անում ինչ-որ ծառայողական Դուք Ես ոնց խոսեց։ Չէ, ես ոնց եմ Տեսեք, ես ասում։ ասի, եթե հենց հիմա իրան այստեղից Չէ, ես էլ ասեցի, չէ։ Ինձ հրեց։ Արդեն ես պատասխանեցի։ Ինչ պատասխանեցիք։ Ի դեպ մամուլը գրել է, Պարոն Այվազյան, դուք տեսաք, որ ձեր ոստիկանը, ձեր անմիջական ծառայողը։ Պարոն Այվազյան, լավ էլի, ստելը որտեղից եք սովորել։ Սուտ չենք խոսում, երբևիցե սուտ չենք խոսացել։